Գնալ ենք մեր համակարգացիներին օբյեկտիվ գնահատականի համար եւ փորձելու ենք անել ամեն բան, որ այդ վստահությունը պահպանվի մարդկանց մեջ եւ շարունակում ենք մեր տոնական համերգային ծրագիրը։ Ու ասեմ, որ տոնական մեր ծրագրի ընթացքում գնալով շատանում են այն կազմակերպությունները, հաստատությունները, որոնք կամենում են միանալ, եթե բոլորի գաղափարին եւ հաստատել, որ եթե բոլորը իսկապես իրականանալի է։ Մեզը միացել հայ-ռուսական համալսարանից Ռիպսիմենով ներկայացնում է այդ համալսարանը, ռեկտորի օգնականն է, շնորհակալություն եւ որն է առիթը մեր տաղավար գալու։ Մենք ենք շնորհակալ եւ առաջնահերթ պետք է նշեմ, որ մենք մեծագույն սիրով միացել ենք այս գեղեցիկ նախաձեռնությանը։ Մեր համալսարանի կայացման ձևավորման փուլում շատ կարեւոր են եղել հետեւյալ արժեքները, որոնք են արդարությունը, արժանապատվությունը, ինչ խոսքսերը, համերաշխությունը, ստեղծարարությունը, եւ մենք էլ պետք է նաեւ ասեմ, որ մեր համալսարանական ընտանիքը ստեղծվել է ի շնորհիվ սիրո եւ հանուն սիրո։ Իսկ ձեր նախաձեռնությունը մշտապես սերմանում է սեր, մշտապես փոքրիկների կողքին է եւ ձեր շնորհիվ բոլոր փոքրիկների աչքերում միայն ժպիտ է եւ նրանց աչքերը ինչ խոսք իրոք փայլում են։ Ռիպսիմե, մենք ենք շնորհակալ, որ միացաք մեր նախաձեռնությանը եւ հավատում եք, եթե բոլորը գաղափարին։ Եվ ձեր կատարած հանգանակությունը ապագայում արդեն կտեսնենք, թե ում է ծառայել եւ ինչ կարիք է ծառայել, այնպես որ ես վստահ եմ, որ շարունակվելու է համագործակցությունը ու վստահությունը, եթե բոլորը նախագծին։ Մեր շնորհակալությունը հայ-ռուսական համասարանին։ Շնորհակալ ենք։ Շնորհակալություն։